Հարգելի հայրենակիցներ, այսօր պարզվեց Հայաստանի վարչապետի պաշտոնը զբաղեցնող Նիկոլ Անհողը զանգահարել է Վլադիմիր Պուտինին։ Այստեղ ոչ մի տարօրինակ բան չէր լինի, այստեղ ոչ մի զարմանալի բան չէր լինի, եթե չլիներ մի քանի բայց։ Մինչ Նիկոլ Անհողը Ռուսաստանի բացահայտ մեղադրում է հիբրիդային պատերազմ մղելու մեջ, դրա դիմաց փող է ուզում Եվրամիությունից։ Ընդամենը օրեր առաջ Եվրամիության ինչ-որ մի հատ ներկայացուցիչ շպրտվել է Շիրակի պետհամասարանում եւ զառանցում էր Ռուսաստանից սպասվելիք վտանգների մասին եւ Եվրոպայի կողմից Հայաստանին աջակցության մասին։ Նիկոլը զանգահարում է այն երկրի ղեկավարին, ում վերաբերյալ ինքը բամբասում է աչուցախ եւ որ երկրին մեղադրում է Հայաստանի դեմ հիբրիդային պատերազմ մղելու մեջ։ Հարգելի հայրենակիցներ, դուք տարօրինակ չեք համարում այս վարքագիծը, կամ ընդհանրապես սա բարոյական է, ասենք դու Նիկոլ մեղադրում ես Ռուսաստանին Հայաստանի դեմ հիբրիդային պատերազմ մղելու մեջ, ու հիմա զանգահարում ես Պուտինին։ Երկրորդը, Նիկոլը եւ նրա սազանդարները, հատկապես այն մանր մունր ոտքի տակ ընկնող այն զանգվածը, ասենք Մոսկվայի օլիգարխը եկել է Հայաստանում եւ ռուսաստանյան քաղաքականությունն է այստեղ առաջ տանում, կամ ուզում են գուբերնիա դարձնել Հայաստանը։ Նիկոլը ասում էր գուբերնիստներ ընդդիմադիրներին, ովքեր կողմ էին հայ-ռուսական հարաբերությունների ուրեմն նորմալացման ուրեմն համար։ Բա հիմա Նիկոլ, այդ ինչ է զանգե Պուտինին, ու ինչ հարցեր ես քննարկել Հայաստանը գուբերնիա դարձնողի հետ, Հայաստանի դեմ հիբրիդային պատերազմ մղողի հետ, այդ նույն Ռուսաստանին ծաղրում ես Նիժնի Տաբրներում, Կալուգաներում, եսին որտեղաներում, այդպիսի զառանցանքներ ես անում եւ դու եւ քո շրջապատը։ Ասում ես Հայաստանը այսքան տարի անկախ չի եղել, հիմա նոր ենք անկախացե, բացահայտ հասկացնելով, որ այն ժամանակ անկախություն չենք ունեցել, որտեղ իբր թե ռուսների վերահսկողության տակ ենք եղել։ Բա հիմա ինչ է զանգում Պուտինին։ Ինչ ես քննարկում այդ մարդու հետ, ով Հայաստանի անկախության թիվ 1 թշնամին է, ըստ քեզ։ Հայ առաքելական Սուրբ եկեղեցու առաջնորդին եւ նրա եղբորը մեղադրում ես KGB-ի գործակալ լինելու մեջ այն պարագայում, երբ որ նույնիսկ եթե ենթադրենք, որ Եզրաս arczepiskopos 1986-ից 88 թվականներին համագործակցել KGB-ի հետ, ինքը չէր կարող թշնամի լիներ, որովհետև ինքը համագործակցել է այն պետության գաղտնի ծառայության հետ, որի քաղաքացին ինքն է։ Դու քո շրջապատի մասին մտածի, օրինակ Օմեգա Արաբատ գործակալի մասին մտածի, ով ըստ Սերժ Սարգսյանի փեսայի Թուրքիայի գործակալ եղել եւ բացահայտվել է։ Ու դիտմամբ հարգելի հայրենակիցներ, KGB անընդհատ նշելով փորձում են սլակները ուղղել Ռուսաստանի դեմ, թե բա Հայաստանում ռուսական շահերը ապահովողը հայ առաքելական Սուրբ եկեղեցին է եւ նրա առաջնորդներն են։ Եվ ավելին հիմա այդ նույն եկեղեցին ըստ կապիտուլանտ աղանդավոր կյանքի խոսք աղանդի երկրպագուկամ անդամ Նիկոլ Անհողի ուրեմն պատերազմի կուսակցության կողմնակից է։ Ճիշտ ես Նիկոլ, դու թուրքերն էլ, ով քո շրջապատում են խաղաղության կողմնակից եք, բայց հայերի կզելու եւ հայերի ստորացնելու հաշվին։ Հարգելի հայրենակիցներ, հատկապես դիմում եմ նիկոլականներին։ Հավատում եք, որ հիմա Հայաստանի դեմ Ռուսաստանի հիբրիդային պատերազմ է մղում, երբ ձեր սիրելի Նիկոլ Անհողը զանգահարում է Պուտինին ի դեպ, զանգահարելուց հետո գաղտնի է պահում, այդ փաստը բացահայտում է Կրեմլը։ Հիմա հասկանում եք, թե ով է Նիկոլ Անհողը։ Ես երկու տարբերակ ունեմ։ Կամ Նիկոլ Անհողը պրիմիտիվ ստախոս է ու ապուշի տեղ է դրել մեր հասարակության, մեզ բոլորիս, կամ Նիկոլ Անհողը ռուսական գործակալ է, որովհետև 2020 թվականի պատերազմից հետո ըստ նույն մերձ պուտինյան շրջապատի հենց Ռուսաստանն է մի քանի անգամ փրկել Նիկոլի իշխանությունը տապալումից։ Դա ասել են ոչ թե հայ ընդդիմադիրները կամ ես, դա ասել է Կոնստանտին Զատուլինը, դա ասել է Սոլովյովը, դա ասել է Անդրանիկ Միհրանյանը, դա ասել է Սեմյոն Բաղդասարովը եւ շատ այլ
քաղաքական վերլուծաբաններ եւ գործիչներ։